Լուսինեն ջղայնացած գրում ա. «Էռնա, վրացիկի վրով ինչի՞ եք սուտ լուրեր տարածում»։ Հիմա հայերը կիմանան, թե էն որ վրացիկի մասին վատ բաներ եմ ասում, բայց ստեղ հակառակն ա։ Լուսինեն զայրացել ա, որ ես էս վիդեոն եմ արել ֆուտբոլի մասին, որտեղ ցույց եմ տվել, որ վրացիները հայերի մասին լավն են խոսում։ Վայ, ձեր ձեռը մարդ կարա գժվի։ Մինչև էդ էն էին ասում, հիմա էլ որ լավն եմ խոսում, ասում ա, ինչի ես սուտ բաներ խոսում։ Լուսինե, սուտ չեմ խոսում։ Մեծամասնությունը հենց այդ ա ասում։ Դաժե ոչ թե մեծամասնությունը, վատ վիդեո չեմ տեսել հայերի մասին։ Քոմենտներ կան, քոմենտներում գրում են, բայց դաժե այդ քոմենտներին շատերը հենց վրացիներից գալիս ասում են՝ վատը ինչի եք գրում, իրանք մեզ շատ լավ դիմավորեցին, իրանք մեզ շատ լավ վերաբերվեցին ու մի հայ չկա, որ վատ քոմենտ գրի մեր մասին։ Իսկ իմ վիդեոյի իմաստը դուք չհասկացաք, Լուսինե։ Ես как раз էդ եմ ցույց տալիս։ Ես իրանց անգամ վիդեոյում ասեցի, որ տեսեք ինչքան լավ են ձեր հայերը վերաբերվում, որ դուք եկել եք Հայաստան ու դուք հենց ստադիոնից միանգամից վիդեո եք անում ու ցույց եք տալիս, թե հայերը ինչ հարգանքով ու ինչ լավ են ձեզ վերաբերվում։ Իսկ դուք ո՞նց եք այդ տենց լավ վերաբերվող ժողովրդին անպատվում, մեր վրա կեղ թափում, թույն թափում։ Իմաստը էդ էր հոլովակի, որ տեսեք, անգամ դուք եք ասում, որ դուք եկաք ու այսքան լավ ձեզ ջերմ վերաբերվեցին, իսկ դուք մեր վրա թույն եք թափում, ինչի՞ համար։ Հոլովակի իմաստը դա էր, նենց չի, որ ես իրանց գովել եմ, բայց ճիշտն եմ ասել, ես սուտ չեմ խոսացել։ Դուք ասում եք, որ տենց չի, իրանք լիքը վատ բան են ասել։ Ես ճիշտն ասած չեմ տեսել, վատ հոլովակ ես չեմ տեսել, լավ հոլովակներ տեսել եմ։ Ինչքան ես նայում եմ Facebook-ում, TikTok-ում, լավ հոլովակներ եմ տեսել իրանց կողմից, որովհետև իրոք հիանալի լավ են ընդունել հայերը, հիանալի լավ։ Նենց տպավորություն էր, ոնց որ հայերը ավելի շատ վրացիների համար էին ուրախացել, քան իրանց մասին էին մտածում։ Ոչ մի թթու խոսք չեն ասել վրացիներին ու վրացիները դա ցույց են տվել, վրացիները դա ասում են։ Ու դա մեր կողմից է, դա как раз ցույց է տալիս, որ մենք իրանց շատ ջերմ ենք վերաբերվել, իսկ իրանք միշտ մեր վրա թույն են թափել։ Ու հիմա իմ հոլովակը դա է, տեսնում ենք ձեր վրացիները դա ապացուցում են, որ մենք շատ լավ ենք ձեզ վերաբերվում, իսկ դուք թույն եք թափում։ Ինչու՞։ Այ դա է իմ հարցը իրանց։